Օրեր առաջ միասին կրթամշակութային, սոցիալական, հոգևոր դաստիարակչական համահայկական ՀԿ-ն հանդես էր եկել հայտարարությամբ, ըստ որի առաքելություն Հայաստան բարեգործական ՀԿ-ի կողմից տեղի ունեցել միասին ՀԿ-ի մտավոր սեփականության յուրացում եւ գրագողություն։ Ինչի մասին է խոսքը եւ ինչ գործընթաց է հաջորդել պաշտոնական հաղորդագրությանը, ինչպես նաեւ միասին ՀԿ-ի կատարած ահռելի աշխատանքի եւ ապակա ծրագրերի մասին իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք միասին կրթամշակութային, սոցիալական, հոգևոր դաստիարակ Հայկական համահայկական ՀԿ-ի նախագահ Գևորգ Չիչյանի եւ ՀԿ-ի անդամ Ոսկե Սերունդ սոցիալ-կրթական ճամբարի համակարգող Սիրվարդ Համբարյանի հետ։ Նկատենք, որ առաքելություն Հայաստան բարեգործական ՀԿ-ի սոցիալական աշխատողը ժամանակին Շողակաթ հեռուստաընկերության եթերում իր գովեստի խոսքերն ու շնորհակալությունն է հայտնել միասին ՀԿ-ին եւ հույս հայտնել հետագա համագործակցության համար։ Անշուշտ այն կազմակերպությունները եւ առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությունը եւ միասին հասարակական կազմակերպությունը եւ նաեւ ֆինանսավորող Միացյալ Ազգերի կազմակերպության փախստականների գործերով հանձնակատարի գրասենյակ գնահատելով ծրագրի արդյունավետությունը պատրաստակամություն է հայտնում հնարավորության դեպքում շարունակականություն ապահովել այս ծրագրի, եթե ոչ հենց այս բովանդակությամբ, միգուցե ավելի այս դրական փորձառությունը զարգացնելով եւ ավելի արդյունավետ մոդել կիրառելու առումով։ Շնորհակալ ենք այս մեր հայտարարությանը որպես լրագրող ականջարլու լինելու համար եւ մեր խնդրին անդրադառնալու համար։ Այս հարցը մի փոքր բազմաշերտ է, կարծում եմ ընթացքում մենք կարողանանք ավելի լայն խոսել ծրագրի մասին։ Հիմա փորձեմ ներկայացնել խնդիրը։ Ոսկե Սերունդ սոցիալ-կրթական համառային ճամբարը առհասարակ հանդիսանում է միասին ՀԿ-ի այցեքարտ հանդիսացող ծրագրերից մեկը, այնպես կարելի ասել առաջնեկն է եղել, որը մեր կազմով, մեր փոքրաթիվ, սակայն վաստակաշատ ուղի անցած կազմով կարողացել ենք այս ծրագիրը կարելի ասել զրոյական հիմքից, զրոյից դարձնել գաղափարը ծրագիր։ Ծրագիրը ինքնին նորարարական ծրագիր էր, մինչ այս կարելի ասել ծրագրի իրականացումը մենք ստուգել ենք ամբողջ մոնիտորինգ ենք արել ամբողջ դաշտը եւ կարելի ասել, որ նման բովանդակային ծրագիր Հայաստանում առաջին անգամ իրականացվեց։ 2023 թվականին ծրագրի մեկնարկը տվեցինք, առաջինը մեզ ֆինանսական աջակցություն տվեց եկեղեցների համաշխարհային խորհրդի կլոր սեղան հիմնադրամը եւ ծրագիրը առաջին տարին իրականացրեցինք հենց առաքելություն Հայաստան կազմակերպության շահառուների հիմնականում եւ Էջմիածնից եւ Երևանից ընտրված շահառուների, որը մեր կողմից էր ընտրվել միասին ՀԿ-ի կողմից։ Այդպես ծրագիրը հենց առաջին տարուց կարելի ասել շատ մեծ հնչեղություն ստացավ Հայաստանում եւ Սփյուռքում, իբրև նորարարություն շատերը գնահատեցին, որ նման ծրագիր առհասարակ Հայաստանում չի իրականացվել։ Եվ ասեմ, որ հենց ծրագրից մեկնարկից հետո եւ ավարտեցինք ծրագիրը, մեզ հետ կապ հաստատեց ՄԱԿՓԳ-ից աշխատանքից եւ մեծ հետաքրություն առաջացրել էր իրենց մոտ ծրագիրը եւ հենց արդեն 2023 թվականից իրենց մոտ եղավ հետաքրություն, որ ծրագիրը գուցե համատեղ իրականացվի։ Մի խոսքով, հանգամանքների բերումով բանակցությունների արդյունքում 2024 թվականի ծրագիրը մենք իրականացրեցինք ՄԱԿ-ի փախստականների հանձնակատարի ֆինանսական աջակցությամբ, բայց արդեն առաքելություն Հայաստան կազմակերպության առաջարկով։ Այսինքն եռակողմ ծրագիր իրականացվեց 2024 թվականին, 4 փուլով իրականացվեց ծրագիրը, առաքելության Հայաստան կազմակերպության հիմնական շահառուներն էին Երևանյան եւ համայնքային մարզային կենտրոններից եւ նաեւ մեր միջոցով կային ընտրված աշխատակիցներ։ Այդպես կարծես շատ ջերմ համագործակցություն ունեցանք առաքելություն Հայաստան կազմակերպության հետ, միասին կարելի ասել այն ահռելի աշխատանք իրականացրեցինք այդ 4 փուլը, որ մենք կյանքի կոչեցինք, եւ նախնական պայմանավորվածություն կար, նախանշվում էր, որ մենք պետք է ծրագիրը համատեղ ուժերով իրականացնենք, արդեն աշնանը նույնիսկ նախանշվում էր սեզոնային դարձնել, աշնանային, ձմեռային, գարնանային ծրագիր։ Այդպես ծրագրից հետո կարելի ասել բարեկամական ջեր միասին մենք հրաժեշտ տվեցինք միմյանց նորից ծրագիրը համատեղ իրականացնելու ակնկալիքով, բայց արի ուտես առաքելություն Հայաստան կազմակերպությունը մենք սոցցանցերից տեղեկացանք արդեն շատ պատահաբար, որ մեր ծրագիրը, որը համարվում է միասին հասարակական կազմակերպության մտավոր ձեփականությունը, որը նաև մենք ունենք ամրագրած հայ հեղինակ ՀԿ-ում, որը համարվում է միասին հասարակական կազմակերպության
մտավոր սեփականությունը, առաքելություն հաստան կազմակերպությունը փաստորեն որոշեց այն իրականացնել առանց մեզ նույնիսկ տեղյակ պահելու։ Այդպես սա է մեր հիմնական խնդիրը, որ ուզում ենք արդարացիորեն մենք իր ասել, որ ինչու է այսպես արվել եւ գործընկերային։ Պարոն Ջան, դուք ինքներդ փորձել եք կապվել Առաքելություն Հայաստան ՀԿ-ի անդամների հետ, ի վերջո հիմնադիր նախագահի հետ եւ մինչ պաշտոնական հայտարարությամբ հանդես գալ այդ հարցը լուծել, քանի որ նշեցիք դուք ունեցել եք բարեկամական հարաբերություններ, այդ հարցը լուծել բարեկամական հարաբերությունների տիրույթում։ Այո, մենք ես անմիջապես կոնկրետ կապ հաստատեցի համապատասխան աշխատակիցների հետ մեր կազմին տեղեկացնելուց հետո, եւ բոլորս փորձեցինք այս առաջինը հասկանալ, ինչու՞ն է խնդիրը, որ մեր իսկ ծրագիրը իրականացվել է առանց մեզ տեղյակ պահելու։ Երկու աշխատակցի հետ ես կապ հաստատեցի, նրանք երկուսի պատճառաբանությունն էլ հետեւյալն էր, որ ֆինանսական սուղ պայմաններն են եղել մեզ տեղյակ չպահելը ծրագրին։ Երբ որ ես ասացի, որ ֆինանսական հարցը կարելի է պատճառ բերել մեզ տեղյակ չպահելու համար, գոնե նվազագույն բանը, որ պետք է արվել, մեզ պետք է տեղյակ պահվեք, եւ համատեղ, եթե նույնիսկ կար ֆինանսական սուղ պայմաններ, պետք է դա մենք համատեղ փորձեինք լուծել եւ միասին ՀԿ-ի ներգրավվածությունը ծրագրում ապահովեինք։ Դա է եղել իրենց պատճառը, որ ֆինանսական սուղ միջոցներն է եղել։ Այսինքն, բայց դա կարծում եմ, այսինքն իրենք ընդունել են, որ ամեն դեպքում ձեր մտավոր սեփականությունը յուրացրել են ըստեղության եւ պատճառաբանել են ֆինանսական խնդիրներով պայմանավորված։ Չէ, իրենք չեն ասել, որ մտավոր սեփականության յուրացում է, այսինքն չերել ասվի, կարծում եմ, որովհետեւ հենց ինքնի ծրագիրը անվան ինքնի ինքնախոստովանական, այսպես ասած, հայտարարությամբ են հանդես եկել ամեն դեպքում ձեր խոսքերից ելնելով։ Պաշտոնական որևէ իրանք անդրադարձ չեն արել դրան, միայն բանավոր խոսակցություն է եղել, եւ իրենք պարզ է մեզ պատճառաբանեցին, որ սա այնպիսի ծրագիր է, որ իրենց թիրախային խումբն է, իրենք նման ծրագիրեր իրականացրել են, բայց կարծում եմ նման բովանդակությամբ ծրագիր չի իրականացրել Առաքելություն Հայաստան կազմակերպությունը, այն ծրագիրը, որ մենք դրել ենք իրենց սեղանին։ Թե ինչ նորարարություններ են եղել, կարծում եմ պարոն Չիչյան, մեկ հարց եւս, եւ այս թեմային ամփոփենք, անդրադառնանք կոնկրետ ՀԿ-ի գործունեությանը, այսինքն այս պահի դրությամբ այդ վեճը ըստեղության ունեք վեճ, այդ վեճի հանգուցալուծումը ինչպես եք տեսնում, գուցե դատական ճանապարհով է գնալու, թե ամեն դեպքում հարցը կլուծեք այսպես բարեկամական մտնոլորտում, որը այս պահին ըստեղության խախտվել այդ բարեկամական հարաբերությունները, ճիշտ հասկացա։ Այո, նախ ասեմ, թե ինչ գործընթաց կստանա այս իրավիճակը, այս միջադեպը կարելի ասել, կարծում եմ կախված է Առաքելություն Հայաստանի դիրքորոշումից եւ արձագանքից։ Առհասարակ այս փուլում գոնե միասին հասարակական կազմակերպության նպատակը, այսպես ասած, Առաքելություն Հայաստան կազմակերպությունը եւ նվազ հոգս պատճառելն է, մեր միակ բուն նպատակն է, որ այս ծրագիրը չիրականացվի։ Այսինքն մեր այս պահի հորդորն ու կոչն է Առաքելություն Հայաստանին, որ ծրագիրը չիրականացվի։ Եվ այս պահին, այսինքն, ընդանում է ծրագիրը իրականացվում է։ Վերջացել է արդեն, երկու փուլ իրականացվել է։ Երկու փուլ իրականացվել է ծրագիրը, կարելի է գոնե ենթադրել մեր գնահատականը տանք, որ նման այս ծրագիրը նույնությամբ կկնորինակելը կարելի է մեր կողմից գոնե որակավորել մտավոր սեփականության, ասենք, յուրացում, ասենք, կամ կկնորինակում մեր ծրագիրը, որը կարծում եմ այդքան ճիշտ չէ։ Մենք նաև խոսք տրամադրենք Տիկին Համբարյանին, խնդրեի այս առնչությամբ նաև դուք հակիրճ ձեր մեկնաբանությունը եւ գնահատականը տայիք, հաշվի առնելով, որ դուք եք այդ ծրագրի համակարգողը եւ ինքներդ առավել խորքային գիտեք խնդրի էությունը։ Նախ մի փոքր դիտարկում իրենց կողմից հենց առաջին փաստարկա, որ ֆինանսական սուղ միջոցների պատճառով են իրականացրել այն ծրագիրը, ոսկե սերունդ նախնական մեր անվանումով ծրագիրը իրականացնելու համար ամբողջ կառուցվածքով, բոլոր բաղադրիչներով, գիշերակացով եւ այլ հնարավոր չէ սուղ պայմաններով իրականացնել, ընդ որում երկու փուլով։ Սա մեկ։ Երկրորդը կցանկանայի ասել, որ իրոք սա կրկնապատճեն է իրենց կողմից իրականացված արդեն երկու փուլով ծրագիրը, որը բնականաբար ոսկե սերունդ անունը չի գրել, ամբողջությամբ նմանակումն է
ամբողջ բովանդակությամբ եւ կառուցվածքով։ Ինչն էր այս ծրագրի նորույթը, որ չկար հայաստանյան դաշտում։ Ծրագրի ոսկե սերունդ անվանումը գաղափարը մեր կևորքինն է, եւ երբ առաջարկը եկավ այս գաղափարի շուրջ ծրագիր կազմելու, բավականին սրտամոտ էր, ինչու ոսկե սերունդ, մենք նոր բովանդակություն ու նոր այսպես լիցք հաղորդեցինք այդ ոսկե սերունդ բարակապակցությանը, որովհետեւ որպես կանոն երիտասարդների համար է, չի ասում խմբին։ Սակայն մենք որոշեցինք, որ ոսկե սերունդ հենց այս տարեցների այն խումբը, որ մենք նկատի ենք ունենում որպես մեր շահառուներ, մասնակիցներ 63-ից մինչև 79 տարեկան, պետք է լինեն այն ծերերը, որոնք բնականաբար թիրախային խմբում են, այսինքն խոցելի են, թե սոցիալապես, մի խոսքով միայնակ ապրողներ եւ այլն, բայց իրենց ետևում ունեն թողած հարուստ կենսագրություն, փորձառություն, մասնագիտական բավականին լավ ուրեմն անցած ուղի եւ այլը, դրա համար ոսկե սերունդ անվանվեց հենց այս խումբը, տարեցների խումբը, բայց դրա հետ մեկտեղ սրան կցվեց նաև երիտասարդների խումբ, մասնագետների ընդվորում, ոչ թե պարզապես կամավորներ, ովքեր կուղեկցեին, ովքեր կհետևեին, կաջակցեին այս ծրագրի իրականացմանը, եւ հետաքրքիրն այն է, որ մենք որոշեցինք կտրել ցերեկային մոտեցման եղանակից նրանց նկատմամբ, քանի որ որտեղ որ մենք ուսումնասիրել ենք, ինչպես Գևորգը նշեց, Հայաստանում տարեցների հետ տարվող բազմաթիվ աշխատանքներ կան, բազմաթիվ կազմակերպությունների կողմից, պետական, կառավարման միջոցներով եւ այլն, սակայն մենք փորձեցինք մտցնել գիշերակացով ճամբարային եղանակ, եւ ճամբարային այս ծրագիրը իրականացնելու համար գիշերակացը պետք է նպաստեր երեկոյան այդ թե հոգեբանական, թե ինտերակտիվ խաղերը, թե երիտասարդների հետ շփումները, բոլորը կամ միմյանց հետ շփումները, միմյանց պատմությունները պատմելը եւ բազմաթիվ այն ծրագրային միջոցառումները, որոնք նախատեսված են հինգօրյա ճամբարային այս օրերի ընթացքում, դրանք պետք է նպաստեին մերձեցմանը, թե մեկ-մեկում, եւ թե երիտասարդերին, ընդվորում այդ երիտասարդները, երիտասարդ մասնագետներ են, հոգեբաններ, բժիշկներ, լրագրողներ, իրավաբաններ, որոնք ամբողջ տարեցների հետ կապված խնդիրները, առողջական, սոցիալական, իրավական խնդիրները, մշակութային, ժամանցի անցկացման, լրագրական բավական հետաքրքիր միջոցառումներ, նրանց հետ հարցազրույցները, ակնարկները, ամեն մի տարեց ունեցավ իր պատմությունը այդ օրերի ընթացքում, բավականին հարուստ էր, բավականին բովանդակային տեսակետից հագեցված էր, սկսելով առավոտյան վարժանքից մինչև երեկոյան քնից առաջ բարի գիշեր միջոցառումները, ինտերակտիվ խաղերը, իհարկե մենք մեր լրագրողները, երիտասարդ լրագրողներն ունեն բազմաթիվ ակնարկային հարցազրույցներ, որոնք մեզ համար պատմություն են հենց այս ծրագրի, այս ծրագիրը նրանով է շնորհություն, որովհետև հիմքում, առանցքում դրված են չափորոշիչներ, ովքեր պետք են դրվեին տարեցների շրջանում, սկսած առողջական վիճակից, որ դրանք խանգարի չանգամանքներ չհանդիսանային, թե մարմնամարզության, թե երկի բարի դասընթացների համար, թե սեմինարների տարբեր բնույթի մասնակցելու համար, հանդիպումների համար, հոգևոր զրույցների եւ այն ամենի, ինչը որ նախատեսված էր ոսկե սերունդ սոցիալ-կրթական ամառային ճամբարի ծրագրով, ծրագիրը բավականին մեծ արձագանք գտավ, հենց ինչպես իմ գործընկերը եւ կազմակերպության նախագահը նշեց, հենց իրենք դուրս եկան, այսպես ասեք, մեր կազմակերպության վրա առաջարկելով հաջորդ տարի իրականացնել միասին,
Ընդ որում իրենց կողմից բավական բարձր գնահատականի էր արժանացել, բավական ոգևորիչ խոսքեր են հնչել փակման բացման առարողությունների ժամանակ, իրենք են առաջարկել անպայման մեզ աջակից լինել ֆինանսական հարցերում եւ այլոդառնալ միջնորդ դարձում, եւ իրենց իրականացրած ծրագրերը թույլ են տալիս եւ անցած ուղին 30-ից ավելի տարիներ, որ բարի համբավ ունեցող կազմակերպության հետ գործում ենք։ Նաև որ նայում ենք մեր ծրագրի ժամանակացույցը կազմում ենք, հետիկին Սիվարդն էլ միշտ շեշտում է այդ փաստը, որ սա պետական ծրագրին մոտ ծրագիր է իրականացվել, ոչինչ չզիջող։ Չզիջող ինչու համար, հիմա տեսեք, եթե մենք իրենցից պահանջենք, ասենք, բերեք ծրագիրը, իրենք ծրագիր չեն կազմել, իրենք կազմել են այս թերթումը, ծրագիր ժամանակացույց, ընդ որում նույն էլեկտրոնային այն նույն ֆորմատի վրա, որը մենք ներկայացրենք իրենց։ Ինչը եւս մեկ անգամ փաստում է, որ նույնությամբ օրերով, ժամերով եւ այլ դեպքերի մեջ անշան տարբերություն դա հովանդակայինի, որովհետեւ մեր ծրագիրը, կենթանի ծրագիրը ամեն տարի մենք կարող ենք զարգացնել, որոշակի էլեմենտներ հանել, մյուսները լցնել, անընդհատ զարգացման կենսունակ ծրագիրը։ Այստեղ նաեւ մեզ ճանաչողները շատ են ոչ միայն Հայաստանում, մի փոքր լրացում անեմ։ Սպյուրքյան մամուլը նույնպես հայկական մամուլ է, Սպյուրքայի մամուլը այս անդրադարձավ անցյալ տարվանից, քանի որ մարդիկ, ովքեր իրենց ծանոթ են, իրականացնում են ծրագիր եւ բավականին հաջողությամբ, ընդ որում մեկնարկով իսկ արդեն ինքը պահանջված ծրագիր դարձավ, հաջողվեց, նույնիսկ տարածվեց Սպյուրքյան մամուլի լրատվության միջոցներով եւ մեծ հաջողություններ արդեն հաջորդ տարին, ու նույնիսկ ցանկություններ ունեն, որ հետագայում մենք սփյուռքահայերին նույնպես ներգրավենք այս ծրագրում։ Ցավում եմ, շատ եմ ցավում, որ այսպիսի ավարտ ունեցավ թիկունքում ունենալով հսկայական ծրագրեր, ինչին էր պետք առաքելություն Հայաստանի այս ծրագիրը վերցնել, նույնությամբ բոլոր ծրագրի մարկացիչ մասերը, ծրագրի ժամանակացույցին համապատասխան նույն կետերով իրականացնել, շատ քիչ փոփոխություններով իրականացնել այս ծրագիրը։ Մենք գտնում ենք, որ սա իրոք յուրացում է մտավոր սեփականության, տվյալ դեպքում միասին հասարակական կազմակերպության, և սա գաղափար է եղել, սա աշխատանք է եղել, թիմային աշխատանք է եղել, տիտղոսավոր ծրագիր է, նոր երկամյա գործունեություն է ծավալում, արժեր այսպես ընդ որում իրենց խոսակցությունից, բազմաթիվ այլ հեռախոսային, թե խոսակցություններ եւ այլ այսպես բանավիճային վայրը, հնչում էր մի բան, կոպիտ ասած, դուք ձեզ նայեք 5 հոգանոց կազմակերպություն, հանկարծ ուզում եք ոտ մեկնել 30-ամյա 300 աշխատակից ունեցող, սոցիալական աշխատակիցներ ունեցող կազմակերպության հետ, գեղեցիկ չէր, ոչ միայն իրավական տեսակետից է խոցելի այս առարկը, այս գործողությունը իրենց կողմից, այլև բարոյական տեսակետից։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Համբարյան։ Պարոն Չիչյան, առադառնանք նաև ձեր ՀԿ-ի կողմից կատարված ահռելի աշխատանքին, այն ներառում է ինչպես գյուղական կյանք, կխնդրեմ առադառնանք, արդեն առադառնանք լավատեսական նոտը, փորձենք ամփոփենք մեր զրույցը, առադառնանք ՀԿ-ի գործունեությանը, այս պահին ինչ ծրագրեր են իրականացվում և ինչ առաջիկա ծրագրեր ունեք։ Շատ լավ։ Նախ ասեմ, որ մեր հասարակական կազմակերպությունը միասին ՀԿ-ն իսկապես, կարելի ասել, նոր է այս հասարակական կյանքի հասարակ, բայց բավականին արդեն աշխատանք կատարել է եւ հասարակությունը ճանաչում է կատարված աշխատանքներով ձեզ։ Ճիշտ այդպես, արդեն 2 տարեկան է մեր կազմակերպությունը եւ մենք նպատակ ենք մեր արջև դրել, ինչպես ասում են Աստված առաջ, համահայկական հարթակներից մեկը դառնալով նպաստել ազգային ներուժի եւ ներուժի ջանքերի միավորմանը, կրթամշակութային, սոցիալական, հոգեորուվածության արդեն տարբեր ծրագրեր արվել են, բարեգործական ծրագրեր են իրականացրել, ճիշտ ինչպես ասացիք, Արցախյան մեր ընտանիքների համար, զոհված Արցախյան եւ Հայաստանյան ընտանիքների համար, եւ մեզ նաեւ նեցուկ է մեզ Սփյուռքյան հայրենակիցները, կառույցները, որոնք մեզ հետ արդեն աշխատում են փաստորեն։ Մենք մեր կազմակերպության նպատակներից է նաեւ Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդումը, Սփյուռքում նաեւ արդեն 2 ծրագիր իրականացրել ենք մշակութային, Բուլղարիայում, Ֆրանսիայում,
Այսպես մեր կազմակերպությունը, կարծում եմ, դեռևս անելիքներ ունի այս ոլորտում, եւ հատկապես ոսկե սերունդ ճամբարի առումով, որը մեր մենք միշտ ասում ենք այցեքարտն է եւ մեր երեխան է, այսպես ասած, որը փայփայում ենք եւ փորձում ենք ավելի կատարելագործել։ Իսկապես մենք չենք ուզի այս ամեն ինչը, ինչ որ եղավ առաքելություն Հայաստան կազմակերպության հետ, առհասարակ մենք հարկում ենք առաքելություն Հայաստան կազմակերպության հետ ստեղծված գործընկերային հարաբերությունները, այն ահռելի աշխատանքը, ժամանակը, ռեսուրսները, որոնք համատեղ դրեցինք այս ծրագիրը առավել լավ դարձնելու համար։ Եվ կարծում եմ առաքելություն Հայաստանն էլ, կարծում եմ նույն վերաբերմունքն էլ ակնկալում ենք մենք առաքելություն Հայաստանից, բայց փաստորեն չգիտես ինչու առաքելություն Հայաստանը այս փուլում ցանկացավ գործել միայնակ, այսպես ասած, առանց գոնե մեզ տեղյակ պահելու։ Ստեղծված իրավիճակում կրկին ես ուզում եմ ասել, որ մեր միակ նպատակը այս փուլում միմյանց առանց նվազ հոգս պատճառելու ստեղծված հարցին արդարացի լուծում տալն է։ Մենք, ինչպես մեր Facebook-յան էջում էլ, երբ որ մենք այս հեղինակական իրավունքները պահպանեցինք, մենք սա դրեցինք մեր Facebook-յան էջում եւ հայտարարություն կարտարացեցինք, որ պատրաստ ենք համագործակցության կառույցների հետ, անհատների հետ այս ծրագրի շրջանակներում։ Եվ հիմա էլ մենք բաց ենք քննարկումների, առողջ երկխոսությունների, եւ կարծում եմ ճիշտ բանակցությունների արդյունքում կարող ենք այս հարցին հանգուցալուծում տալ, չնայած որ իսկապես մեզ հասցվել է բարոյական եւ իրավական վնաս։ Իրավական հարթությունը կարելի է իսկապես այս փուլում ավելի խոցելի է բարոյական առումով մեր կազմակերպությունը, իրավական հարթությունն էլ, ինչպես ասում են, հնդածս կերևա ինչ ուղի կունենա։ Մենք մեկնարկել ենք նախապատրաստական աշխատանքները 2025 թվականի ոսկե սերունդի, ամեն գնով այս ծրագիրը պետք է իրականանա, եւ կրկին կոչ ենք անում այն կազմակերպություններին, այն անհատներին, ովքեր կցանկանան համագործակցել միասին հասարակական կազմակերպության հետ, պատրաստ ենք պարս գործընկերային թափանցիկ հարաբերություններ ձևավորել եւ այս ծրագրի շուրջ եւ առհասարակ։ Ուզում եմ ասել, որ մենք գիտակցում ենք, որ ծրագրի հիմքում մեր խոցելի խմբերն են, նրանք են միայնակ ապրող տարեցները, արցախյան տարեցները, որոնցից, որը ստեղծված իրավիճակից, եւ նրանք պետք է չտուժեն։ Այսինքն մենք պետք է ամեն գնով ծրագիրը իրականացնենք։ Ես էլ ունեմ մի փոքր խոսք, մանավանդ որ այս սոց ցանցերի հնարավորություններով շատ մեր ծրագրի մասնակցած տարեցներ, շահառուներ այսպես թե այնպես տեղեկացան, ինչ որ որոշակի տարածայնությունների զանգահարումներ եղան եւ այլն։ Ուզում եմ բոլորին հղել խոսքս, որ դուք մնում եք մեզ համար սիրելիներ, իրենք այդ ջերմությունը, այդ հոգսաշատ վերաբերմունքը զգացել են այդ հնգորիա ճամբարային օրերի, հնգորիա ճամբարային ծրագրի ընթացքում։ Իմացեք, որ մեզ հետ ձեր կապը շարունակվելու է, եւ մենք շարունակելու ենք այս ծրագիրը։ Ծրագիրը խիստ պահանջված ծրագիր է, ծրագիրը մեծացնում է տարեցների այս խմբի հույսը, հավատը, սերը, եւ հավատացեք, այս 5 օրը նրանց համար դարձան կյանքի, հետագա իրենց կյանքի համար բավականին երջանիկ, տպավորություններով լի, հիշելու համար բավականին լավ օրեր։ Նրանք դրա մասին վկայել են ոչ մեկ անգամ։ Մեր մտահոգությունն, ասեմ, մարդկայինորեն նաև այն է, որ այս ծրագիրը մենք իսկապես ահռելի ժամանակ, ռեսուրս ենք դրել, որը չի կարելի անտեսել պարզապես այն ահռելի ժամանակը, որ մենք դել ենք ծրագրի իրականացման համար։ Եվ վերջում ուզեմ ասել ուղղակի, որ առհասարակ ծրագրի իրականացման մեջ երևում է այն, ինչ որ կա ծրագիրը, թե ինչ է թաքնված ծրագրի, այսպես ասած, նախապատրաստական կուլիսներում, այդպես ասենք, դա կարելի ասել միայն մենք գիտենք։ Եվ հիմնական ծանրությունը ընկած է եղել միասին հասարակական կազմակերպության վրա, իհարկե հարգելով առաքելություն Հայաստան կազմակերպության աշխատանքը, որ իրականացրել է մեզ հետ, բայց հիմնական ծանրությունը եղել է միասին հասարակական կազմակերպության վրա։ Քանի որ ինքներդ եք այդ ծրագրի կրողը, ստեղծողը, գաղափարից սկսած մինչև վերջին իրականացումը եղել է բնականաբար
այս փոքրատիվ հասարակական կազմակերպության խմբի իհարկե ընթացքում նաև արդեն առաքելություն Հայաստանին փոխանցել ենք այն բոլոր մեր ծրագրային փաթեթը ինքնին առաքելություն Հայաստանին ծրագրի բովանդակություն չափորոշիչներ եւ այլն պատրաստի առաքելություն Հայաստանին տրված այդ ծրագիրը նույնիսկ հուշագիրը մշակեցին եւ մենք սիրով ներկայացրինք իրենք մինչեւ հիմա ոչ մի պատասխան չտվեցին որից անցել արդեն 6 ամիս Շնորհակալ եմ հարգելի հյուրեր, շնորհակալ եմ Տիկին Համբարյան, պարոն Չիչյան, հանրությանը մանրամասն ներկայացնելու խնդրո առարկան և նաև ձեր շահառուներին, նոր շահառուներին, ովքեր մեր հեռուստահաղորդումից հետո գուցե ձեզ դիմեն, այսքան մանրամասն ներկայացնելու և այսքան կարևոր ահռելի աշխատանք կատարելու համար շնորհակալ եմ և հույս ունեմ, որ մեր հաջորդ հանդիպման ժամանակ արդեն իսկ կխոսենք, որ ի վերջո ինչպես դուք նշեցիք պարոն Չիչյան, այդ խնդիրը լուծվել է բարեկամական հարաբերությունների շրջանակում և այլևս խնդիր որպես այդպիսին չկա այն խնդիրը, որի մասին այսօր բարձրաձայնեցինք։ Շնորհակալ եմ ձեզ նորից անդրադառնալու համար։